30-63 ընտրատեղամասն արդեն Ոսկե հասկ բնակավայրում է, որտեղ ընտրելու իրավունք ունեն 1313 ընտրողներ և 14:00-ի դրությամբ այստեղ ընտրել է շուրջ 380 քաղաքացի։ Չես ծալում, մի թերթիկը ուղիղ։ Հարցեր չէ, բայց հիմնականում այս ձևով ծրարի մեջ սխալ դնելը, դեռ չեն տիրապետում ընտրության կարգին, թե ինչպես պետք է վարվեն։ Այսինքն դուք իրենց ուղղորդում եք Նախապես ճիշտ քայլերը ասում եք, բայց էլի լինում է, որ սխալվում են։ Շատ լավ, եւ այս պահի դրությամբ ընտրախախտումներ ունեք գրանցում։ Որևէ ոչ մի բան չունենք։ Դիտորդներ էլ ունենք, իրենց էլ կարող եք հարցնեք, ընթանում է նորմալ, հանգիստ, ամեն ինչ կարգին է բերվում։